մտածում եմ, ժողովուրդ, ես ձեզ ասեմ, որ սիմ ինտերնետի հետ էլ ինչ-որ խնդիրներ կա, արդեն ուզում են փագեն սայթես, ուզում են բաներ անել, ուրեմն ամեն անգամ ոնց որ ինտերնետի հետ խնդիր առաջանում, ուրեմն չգիտեմ, ում կոմից են իրանք վարձատրվում, ասեմ իմացեք, ինչ-որ մեկի կողմից վարձատրվում են, որ իրանք ստենց են պահում, ես ձեզ հավատացնում եմ, որ իրանք չեն կարա, իրանք ստենց պահեին, ինչ-որ մարդ ունեն, վարձատրում են, իրանք էլ աշխատում են, ասեմ իմանակ, իսկ այդ նկարը նորից եմ բացատրում, որ նկարվել եմ Բորի Ձորիարոյի հետ, ամերիկացի Արսենի հետ, այդ օրը առաջին անգամ տեսել եմ իրանց, և դա եղել է առաջին ու վերջինը, ես չեմ իմացել, հիմա գոռում են, ասում են դու Նիկոլական ես, որ հետ նստել ես, ցածես կերը, ժողովուրդ ջան, ուրեմն ես չեմ կարա, ով ինձ հրավիրի ուման, ես չեմ կարա սային հարցնեմ, քշպորեմ, իմանամ ով ա Նիկոլական, ով ա Քոչարյան, ով ա չգիտեմ իրական, ես տենց հարցերի մեջ չկամ, ես ծույցերի մեջ երբեք չեմ եղել, միտինգների մեջ չեմ եղել, ես չգիտեմ ով այն ինչ պիտակներ կպստում ին վրա, պիտակներ կպստում ին վրա, իրանք առանց հասկանալու են կպստում, որովհետև ես չեմ շփվում ոչ մեկի հետ, ես եկել եմ, մենք եկել ենք այսինքն ստե, մենք անելու ենք մեր գործը, հետ են գալու, մենք պայքարելու ենք միջև վերջ, հետ նահանջ չլինելու, իսկ իրանք եկան ստե, կերան, խմեցին, քեֆարեցին, իրիկունը սենց գնացին Երևան ու սկսին լայֆերով կարատե անել իմ հետ, ժողովուրդ ջան, ես կխնդրեմ, որ դուք տենց բաները չհավատակ, չլսեք տենց մարդկանց, ինչքան կարողանում եք ուշադրություն մի դարձրեք, վաղը միսուրը գործով կապացուցենք, ով ինչա կարողանում անի, իսկ էլ մի հատ սիսյանցի, որ մտել էր թրաշով, ասում է, էդ իմ գաղափարն ա եղել, դու ես ասում, դու ես հելի առաջ ընգե, լսի ապեր, քեզ ինչ եմ ասում, քո գաղափարն ա եղել, ես հիմա տեղիցս իրար չեմ գալի, արի արա, սպասում ենք քեզ, արի արա, սպասում ենք, սաղը սպասում ենք քեզ, տենանք հելը, վաբշե ձեզ ենք սպասում, եկեք արեք տենանք հելը, որդ ինչ ա կարում անի, ինչ հավվայ խոսալով չէ, էտի ես կան է, էտի իմ, տո էտի իմ գաղափարնա, բայց իմ գաղափարը չի, իմ աղբերների, իմ կողքի աղբերների սաղիս գաղափարնա, ուղակի ես եմ կոչարը, չի կարելի, ժողովուրդ ջան, էտ ինչեր են խոսում սայթերում, կամ 5-րդ տալիք գնում են, ես իմ ինչեր են խոսում, այդ 5-րդ տալիքի աշխատողը լավ չի, չի տենում ինձի մեկը, իրան, որ իրա կոմից աշխատում է, ես էլի եմ ասում, արդեն չեմ էլ կասկածում, որ իրանց վարձատրում են դրա համար, որ ես ամեն ինչը փչացնեն, ու ոչ մի բան արդյունքի չկարանանք, բայց ես իրանց խելքին չեմ, ես խելացի տղա եմ, ես անելու եմ միջև վերջ, նոր հետո անցնելու եմ իրանց, այսինքն առաջինը անելու եմ այն ինչ որ պիտի անեմ, այդ սոված ժողովրդի համար եմ անելու, նոր հետո անցնելու եմ տենց մարդկանց, այդ տենց մարդիկ իմ համար գիտես որ երրորդ, այդ որ խոսում են, ինչքան տենց կողը կուշտը մի քանի հատ ընկեր ունի, տենց հելում են մի քանի հոգով խոսում են, գնում են մնացած հրամանատարների մոտ, բաներ են բամբասում, բաներ են խոսում անպատասխանատու, ես մնացած հրամանատարներին կխնդրեմ, միչև ինձի չլսեք, միչև ինձի չտենաք, իրան մենակ լսելով ինչ որ բաներ մի ենթադրեք, բաներ մի գրեք, ցավը տանեմ, հա, պեչի, մերնեմ ձեզ, մենակ իրան լսում եք ու ասում եք, հետո ես ավելի բաներ կա, ես կբարձրացնեմ այդ հարցը, ու կասեմ ինքը ինչով ա զբաղվել, որտեղ ա եղել, իրան որտեղից են դուրս գրել, սաղ իմանալու եք դուք ժողովուրդ ջան, մարդ եթե հոգեկան խանգարում ունի ու հելում ա իմ անունի հետ ա ուզում խաղա, չի կարելի, ես հիմա միշտ արել եմ, արդար անելու եմ, արդար մնալու եմ ձեր կողքը միջև վերջ, ես դավաճան չեմ, սաղ ասեցի, նկարը վեկալ է գցել է համացանց, ասում է ժողովուրդ դելը տեսեք, ես ճիշտ եմ ասում ինքը Նիկոլական, այդ տղա խո դու հիվան չես, մարդիկ ինձի կանչել են հացի, սենց սաղ ձեզի ասեմ ժողովուրդ ջան, ամերիկացի Արսենը, որ զորքա ունեցել վերևում, երևի թե հիմա էլ այդ տղեն ունի, ես չգիտեմ, բայց կանչել է, որ հերթափոխ անենք, ես էլ տղաներով օգնեմ, այդ հերթափոխ անենք, իրա տղաները իջնեն, զուտ այդ խոսակցությունը եղել, այսինքն ռազմական, ու եկալել են, գցել են ինձի համացանց, ասում են դու Նիկոլական ես, մարդու վրա ուղակի պիտակ չեն դնում, ժողովուրդ չի կարելի, մի հատ գիժ եկալել է, գցել է համացանց այդ նկարը, ու դուք հավատում եք իրան, ես
ոչ Նիկոլական եմ, ոչ Պողոսական եմ, ոչ Պետրոսական եմ, մեռնեմ ձեզ, ես հայական եմ, ես ազգական եմ, ես ձեզ շատ սիրում եմ, տենց գժերին ուշադրություն մի դարձեք, մեռնեմ ձեր կյանքին, ես ձեզ խոսք եմ տալի, մենք հասնենք նրան, որ այդ ամեն ինչ ինչի համար որ եկել ենք, այդ ինչը որ կարողանանք անենք, հա, ես անպայման այդ ով ինչ խոսացել է, իրաց նկարները դնելու եմ, անպայման բոլորի իստորիան դուք իմանալու եք, իմանալու եք ով ինչ անում, ով ինչով զբաղվե, ես ձեզ խոսք եմ տալի, որ հատ-հատ բոլորի տասելու եմ, նույն բանը հիմա լրագրողներին եմ ասում, լրագրողներ ջան, այդ որ իրա կոմից խոսում եք, բախի չեք խոսում այն ժամանակ, որ ինքը կորնու զորում, լրագրողին ասեց հելի ու սիկտիր եղիստեից, բայց այդ ժամանակ անես ցենտր էր, հա, այդ ժամանակ դուք իրան հարգեցիք տենց, որ հիմա իրա համար աշխատում եք տենց, բայց լրագրողը վիրավորում, որը որ չի կարելի, անթույլատրելի է, ես եմ ներեգություն խնդրել լրագրողից, լրագրողին ասել եմ 1000 անգամ ներեգություն, իսկ մնացածը իրա փոխարեն, Կարեն Դավթյանի փոխարեն, իսկ մնացածը ես ձեզ ասեմ, որ իմանաք, ժողովուրդ ջան, տղեկ ջան, այսինքն հրամանատարներ ջան, աղբերներ ջան, ես ձեր դեմ ոչ մի բան չունեմ, ես ձեզի հարգում եմ,